Բարի երեկո Facebook-ի սիրելի ընկերներ եւ հետեւողներ։ Թեև ես հուդվածներ եմ գրում, հարցազրույցներ վարում, որոնք տեղ են գտնում Ալիք մեդիայում, ինչպես նաեւ հայկական ուսումնասիրությունների Անի կենտրոնում, նրա կայքեջում։ Սակայն ժամանակ առ ժամանակ հարկ եմ համարում նաև Facebook-ի ուղիղ միացումներով ձեզ հետ կիսվել, որովհետև այսպես ավելի մտերմիկ է և կամ բաներ, որ երբեմն տեղ չի գտնում ոչ հոդվածի մեջ և ոչ էլ հարցազրույցի ժամանակ, և դրա համար որոշեցի այսօր շաբաթ երեկոյան կարճ զրույց ունենալ, և իմ զրույցի թեման վերնագրել եմ այսպես. Քոչարյանական ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանին մեղադրում է դավաճանության և հողեր հանձնելու մեջ։ Նախապես ասեմ, որ ես որևիցե ձևով չեմ պաշտպանելու Նիկոլ Փաշինյանին, բնական է։ Ես ուզում եմ անդրադառնալ անցնող շաբաթ խորհրդարանում հնչող հայտարարություններին, այդ հայտարարությունները եղան այն ժամանակ, երբ որ պարզվեց, որ ադրբեջանական ոստիկանությունը կանգնեցնում է Որոտանի հատվածում, կանգնեցնում է իրանական պետհամարենիշներ գումարորդների, ովքեր ժամանակին անցել են, եղել են Արցախում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Եվ ահա այս թեմայի շրջանակներում, երբ որ Փաշինյանը հայտարարեց, որ հայկական կողմը վերահսկողություն չունի ճանապարհի երկու հատվածների նկատմամբ, խոսքը Շուռնուխի հատվածին է վերաբերում և խոսքը վերաբերում է Որոտանի հատվածին, մոռացա անունը, ուղղակի կներեք, Որոտանի հատվածին, ուրեմն իհարկե սրա մեջ նորություն չկար, նորությունն այն էր, որ Փաշինյանը ինքը հրապարակավ դա հայտարարեց, բայց անցնող տարվա դեկտեմբերի 28-ից ճանապարհի այդ հատվածում հայտնվել են ադրբեջանցիները, և բոլորիս համար արդեն պարզ էր, որ այդ հատվածը ևս անցել է ադրբեջանական վերահսկողության տակ, ինչպես նաև, ինչպես նրանց վերահսկողության տակ են անցել, ուրեմն նախկին Ղուբաթլուի, Զանգելանի, եթե կուզեք Արցախի Քաշաթաղի շրջանի տարածքները, որոնք ուրեմն նոյեմբերի 9-10-ի այդ հայտարարությունը ստորագրելու ժամանակ հայկական վերահսկողության տակ էին, այսինքն այդ տարածքները մենք Ադրբեջանին վերադարձրել ենք բանավոր պայմանավորվածության արդյունքում, հետևանքով։ Այս մասին շատ է գրվել, ես կրկնեմ, ուզում եմ անդրադառնալ մի քիչ այլ թեմայի։ Տեսեք, խորհրդարանում քոչարյանական ընդդիմությունը, քոչարյանական ընդդիմություն նկատի ունեմ ուրեմն Հայաստան դաշինքին, և ուզում եմ հստակ տարանջատել Հայաստան դաշինքը, պատիվ ունեմ դաշինքից գոնե այս հարցում տարանջատել, ուրեմն ուղղակի, անուղղակի, ուրեմն Նիկոլ Փաշինյանին մեղադրում է, ուրեմն պարտության մեջ, հողերը կորցնելու մեջ, ինչը բնական է, ինչը նորմալ է, ինչը տրամաբանական, այդպես էլ պետք է լիներ։ Այսինքն, այստեղ որևէ նորություն չկա, պատերազմի ժամանակ իշխանության է եղել Նիկոլ Փաշինյանը, և պետությունն է հաղթում պատերազմը, և պետությունն է պարտվում պատերազմը, հետևաբար մեղավորը և պատասխանատուն, թիվ մեկ մեղավորը և պատասխանատուն Նիկոլ Փաշինյանը և նրա քաղաքական թիմն են։ Ուրիշ բան կա այստեղ իհարկե, երբ որ ասենք Արցախում հաղթանակ ենք տանում,
Նույն այդ ընդդիմությունը, քոչարանական ընդդիմությունը, ասում էր, որ մենք ենք հաղթանակը կերտել, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը չէր ուզում, որ մենք հաղթենք, ու մենք իհեճուկս, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանի հաղթեցինք. Ես չեմ ուզում այս թեմայի մասին հիմա խոսեմ, որովհետև եթե տրամաբանությամբ գնայինք, ապա այս անգամ էլ իհեճուկս Նիկոլ Փաշինյանի կարող էիք հաղթել, բայց կրկնում եմ, սա առողջ բանավեճ չէ, որովհետև պատերազմում հաղթում և պատերազմում պարտվում է պետությունը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանին քոչարանական ընդդիմությունը սկսել է մեղադրել, ուրեմն անուղակի կերպով իհարկե, պատերազմը դադարեցնելու մեջ, ակնարկելով, որ գիտեք ինչ, մենք ունեինք կռվողներ, ինչ-որ անուններ են տալիս, որ մենք կարող ենք շարունակել կռիվանել, ինչու շուտ դադարեցրեցիք կռիվը։ Ես մտածում եմ, որ Փաշինյանին պետք է մեղադրել ոչ թե պատերազմը դադարեցնելու մեջ նոյեմբերի 9-ին 10-ին, այլ մեղադրել, թե ինչու այդքան ուշ դադարեցրեց պատերազմը, որովհետև պատերազմը այդքան ուշ դադարեցնելու գինն այն էր, որ մենք կորցրեցինք շատ ավելի տարածքներ և ամենաթանկագինը, ամենաչվերականգնվողը, մենք կորցրեցինք հազարավոր 18-20 և այլ տարիքի հայ երիտասարդներ, հայ մարդկանց, մենք տվեցինք հազարավոր վիրավորներ, ահա Նիկոլ Փաշինյանին պետք է մեղադրել հենց սրա մեջ, որ նա ժամ առաջ չդադարեցրեց պատերազմը։ Հիմա նրանք, ովքեր ասում են, որ մենք պատրաստ էինք կռվելու, կամ ինչ-որ ջոկատներ կռիվ էին տալիս ադրբեջանցիների դեմ, ուզում եմ հիշեցնել, որտեղ ինքս եմ ներկա եղել, ուզում եմ հիշեցնել, ուրեմն նոյեմբերի 6-7-ի խուճապը, որ կար ամբողջ Լեռնային Ղարաբաղում, ամբողջ Արցախում, ավելին ես այդ խուճապի մեջ էի հայտնվել, և այդ խուճապը ձգվում էր մոտավորապես Ասկերանի խաչմերուկից կամ այդ Վանք տանող ճանապարհի խաչմերուկից, այսինքն Ստեփանակերտից մի քիչ ներքև, և այդ խուճապը շարունակվում էր մինչև Քարվաճառից էլ վերև, այսինքն մինչև, կարող եմ ասել, գրեթե Վարդենիս, այսինքն ինչ ենք հիմա մենք ուզում ասել, մենք ուզում ենք ասել, որ ինչ-որ խմբավորումներ, ինչ-որ մարդիկ պատրաստ էին կռիվը շարունակել, և Նիկոլ Փաշինյանը դադարեցրեց, պետք չի պատմությունը կեղծել կամ նոր պատմություն գրել, կեղծ պատմություն գրել, մեր պատմության մեջ կեղծիքները այնքան շատ են, որ հիմա մի նոր կեղծիք էլ պետք չի հնարել, պետք չի և նաև հեքիաթների հավատալ։ Պատերազմի առաջին օրից մենք անդադար պարտվել ենք, անդադար նահանջել ենք, ինչքան էլ որ միջև նոյեմբերի 9-ին նույն Նիկոլ Փաշինյանը, Արծրուն Հովանիսյանը գրում էին, որ օրինակ ասենք Շուշիի համար մարտերը շարունակվում են, երբ ասենք ամսի 6-ին արդեն Շուշին ընկած էր, գրեթե ընկած էր, կամ ավելի շատ ադրբեջանական վերահսկողության տակ էր, թեև ընդեղ կրկնում եմ ամսի 6-ին, 7-ին իհարկե մարտեր են ընթացել, մերձակայքում հետո էլ են մարտեր ընթացել։ Ինչ ենք սրանով ուզում անել, ուզում ենք ասել, որ ուրեմն 2020-ին Հայաստանի իշխանությունը պարտվեց, իսկ մենք կայինք ուժեր, ջոկատներ, մարդիկ, որոնք կռիվ էին տալիս։ Սա իհարկե պատմության հետ, իրականության հետ որևէ կապ չունի։ Ամսի 6-7-ին քննարկվում էր Ստեփանակերտը էվակուացնելու խնդիրը, անձամբ եմ ներկա եղել, անձամբ եմ տեսել, թե ինչպես էին նախարարությունները արագ-արագ տեղափոխվում Գանձասար, կարող եմ անուններով նշել, ավելին ասեմ, իհարկե դրա կարիք չկա, որովհետև խուճապը շատ-շատ սարսափելի բան է, կարող եմ նույնիսկ նշել, թե խուճապահար
ովքեր էին առաջին Արցախից դուրս գալիս, բարձրաստիճան, պաշտոնյաներ եւ հոգեվորականներ, բայց կրկնում եմ, դա ոչ մի բան չի տալիս, որովհետեւ ինքը խուճապը սարսափելի բան է. Այդ խուճապը ձգվում էր մոտավորապես 100 կիլոմետր. Կրկնեմ, Նիկոլ Փաշինյանին պետք է մեղադրել ոչ թե նրա համար, որ նա նոյեմբերին 10-ին ստորագրեց պայմանագիրը, այդ հայտարարությունը, այլ որովհետև նա պետք է ավելի վաղ ստորագրեր դա, եթե կուզեք, ընդհանրապես պետք է այս պատերազմը չլիներ, մենք պետք է կարողանայինք գնալ արժանապատիվ խաղաղության, որպիսի հերթական անգամ չարժանանայինք նման ստորացուցիչ պայմանագրի, ստորացուցիչ հայտարարության, եւ ով է տեսել, որ պարտվող կողմը բանակցում է, ինչ Նիկոլ Փաշինյանը բանակցել է, Նիկոլ Փաշինյան չի բանակցել, Նիկոլ Փաշինյան առաջ թուղթ է դրվել եւ այդ թուղթը ինքը ստորագրել է, ճիշտ այնպես, ինչպես 1920 թվականին, երբ որ Կարաբեքիրը զավթեց Ալեքսանդրապոլը, մեր իշխանությունները այն ժամանակվա խոնարհաբար շատ հանգիստ, անգամ ռազմատուգանք մուծելով, այո, մենք նաև ռազմատուգանք ենք մուծել, եւ այն գնացքը, որով Խատիսյանը գնում էր Կարաբեքիրի հետ բանակցելու Ալեքսանդրապոլում, այդ գնացքի հետ մի հատ էլ գնացք էր գնում, եւ պատերազմում պարտված, ջախջախված Հայաստանը մի հատ էլ քեմալականներին ռազմատուգանք ենք մուծել, եւ նրանք, ովքեր ասում են, որ պետք է պատերազմը շարունակել, եւ Նիկոլ Փաշինյանը մեղադրում են պատերազմը այդ դադարեցնելու մեջ, մենք ինչ էինք ուզում, մի հատ նորից 1920 թվականը էինք ուզում, 8000 քառակուսի կիլոմետր տարածքը քիչ էր, հա, որ մենք կորցրեցինք, պետք է 30000-ը կորցնեինք, ինչպես կորցրեցինք 1920 թվականին, իհարկե հիմա կարող եք ասել, դե գիտեք ինչ կա տարբերություն կա 1920 թվականին, մենք ընդամենը 2.5 տարվա անկախություն ունեինք, մեր վրա հարձակվում էին մի կողմից բոլշևիկները 11-րդ բանակը, մյուս կողմից քեմալականները, այո, այդ ամեն ինչ ես շատ լավ գիտեմ, ձեզանից էլ լավ գիտեմ, age առ age գիտեմ, իհարկե պատմությունը երբեք նույնը չի լինում, բայց այս դեպքում նմանությունները շատ են, ինչ մենք պետք է ուրեմն կորցնեինք, ասենք Ստեփանակերտը, մենք պետք է կորցնեինք այլ քաղաքներ, ավելին, մենք պետք է կորցնեինք Հայաստանի քաղաքներից, ուրեմն մենք մեր ուժերը չգիտեինք այդ օրերին, մենք չգիտեինք, թե ինչ է տեղի ունենում մեզ հետ, բոլորիս հետ, ես չեմ ուզում ասել հայկական բանակի հետ, որտեղ հայկական բանակը մենք ենք, մենք բոլորս ենք պարտվել, կրկնում եմ, եւ սա ասում եմ ոչ թե նրա համար, որ ինչ-որ այս իշխող ուժին, որին ես անվանում եմ աղետ, վերընտրված աղետ, Նիկոլ Փաշինյանին եւ իր թիմին, ինչ ես անուղակի ձևով նրանց չեմ պաշտպանում, բայց մենք ենք պարտվել, Հայաստանն է պարտվել, ինչ 1920 թվականի նման պետք է Գյումրին կորցնեինք, Ալեքսանդրապոլը կորցնեինք, որը կորցրեցինք և ստիպված եղանք միայն ազատագրել 6 ամիս անց, 1921 թվականի ապրիլին, ապրիլի 22-ին, այսինքն 6 ամիս քեմալականները զավթած պահեցին Հայաստանի այն ժամանակվա ամենամեծ քաղաքը, իսկ այն ժամանակ Ալեքսանդրապոլը ամենախոշոր քաղաքն էր, ավելի մեծ էր, քան Երևանը, մինչ այդ քեմալականները զավթել էին մեծությամբ 5-րդ քաղաքը, Կարսը, և զավթել էին 30000 քառակուսի կիլոմետր տարածք։ Կրկնեմ, ես համոզված եմ, որ Փաշինյանի և իր թիմի մեծագույն սխալը, և նրանք կանգնելու են պատասխանատվության առաջ, հայ ժողովրդի պատասխանատվության առաջ են կանգնելու, հայոց պատմության պատասխանատվության առաջ են կանգնելու, ոչ թե նաև որ նա ստորագրեց նոյեմբերին 10-ի այդ հայտարարությունը, ստորագրեր, չստորագրեր, կապ չուներ, կարար չստորագրեր, հետո ավելի շատ էին կորցնելու, և ով էր ընդհանրապես այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանին բան հարցնում, ոչ մեկն էլ չէր հարցնում, այլ պետք է նրան մեղադրել, որ մենք ունեցանք այս պատերազմը, նրան պետք է մեղադրել, բազմից եմ նշել,
Tavushian arcațahântruțean meci, aia de arcațahântruțiuner, ureme sardera patum show cazmacher pe lumeci, arjana pativ, haucian, pântărtucneri, asigur că arjana pativ, haucian, ce pântre lumeci, e vest nu-i mega drangnele, menca petke încețreng, hence nu-i cocearanin, nu-i cocearana canam dimuțiana, vorunge amanac, status quo pahețin. Հետո ինչքան պահեցինք, հիմա էլ ասում է, ես լինեի 30 տարի էլ կպահեի, իսկ 30 տարի հետո ինչ էր լինելու, կարողանալու էինք, այո, մենք 7 շրջանները պահել, բա եթե կարողանալու էինք, բա պահեինք, 30 տարվա մեջ մենք չհասցրեցինք Ֆիզուլիյուն մի բան կառուցել, հիմա ադրբեջանցիները բան են անում, օդանավակայան են արդեն կառուցել, այդ մեծ-մեծ խոսում ենք, Escaneink, enganeink, hoeng, uzum, taras, keng, uzum, ena uzeleng, bain, bain, ce gnazing, fera bnaket, sreting. Iescar, cum am eserano, vorem, mekin, ce megadrum, iescar, tara pe Sandra, dar nu am, mer, havakakan, patashanat, vucian, hantri. Srama sinei, sireli, Facebook, sireli, inkerner, evhete vohner, uzum, Andrea Darnal, ev, naev, gitem șatere. Շարունակում են շատ դժվար վիճակի մեջ լինել պայմանավորված 44-օրյա պատերազմում կրած պարտության հետ ես մի բան ասեմ գուցե դա օգնի որպեսի դուրս գանք այն վիճակից որում հայտնվել եք ես գիտեմ որ կա հիասթափություն հուսալքություն հայաստանից հեռանալու մտադրություններ չունենք ապագայի պլաններ Ես մի դեղատոմս ունեմ եւ ուզում եմ այդ դեղատոմսի անունը ձեզ տալ։ Ես դա օգտագործեցի եւ պատկերացրեք ինձ շատ օգնեց։ Ճիշտ է։ Ես էլ շարունակում եմ ուրեմն բոլորի նման, այսինքն հուսալքված լինել, ամաչել այն ինչ որ տեղի ունեցավ, բայց մի դեղամիջոց կա, որը բավականին օգնում է։ Այդ դեղամիջոցի անունն է աշխատել։ Եթե միջև 44-օրյա պատերազմ աշխատում էիք 7 ժամ, ապա հիմա աշխատեք կրկնակի ավելի։ Դա է ճանապար, ուրիշ ճանապար չկա։ Աշխատենք բոլորս կրկնակի, որպեսզի գոնե կարողանանք պահել Հայաստանը եւ այն ինչ որ մնացել է Արցախից։ Այսքանը, սիրելի ընկերներ եւ հետեւողներ, լավ մնացեք։ Եվ այն թեմայի մասին, որի շուրջ խոսում էի ձեզ հետ, այսինքն ընդդիմության, որ Փաշինյանին մեղադրում է հողեր կորցնելու, ուրեմն հայտարարություն ստորագրելու մեջ, դրա մասին իհարկե առանձին հոդվածով կանդրադառնամ, որովհետև համարում եմ, որ արժե, որ դա նաև հոդվածի տեսք ստանա։ Այսքանը, բարի գիշեր, բոլորիդ մաղթում եմ հաջող կիրակի հաջող հանգստյան օր լավ մնացեք